Բարև ձեզ, սիրելի համակարգացիներ, հուսով եմ լավ եք։ Ես երկար մտածել եմ, արդյոք կարիք կա արձագանքելու այն ամենին, որ վերջին շրջանում արվում է Էջմիածին քաղաքում, այն ամենին, այն կեղտին, որ վերջին շրջանում արշավի տեսքով նետվում է քաղաքապետանի հասցեին, անձամբ իմ հասցեին, սակայն հաշվի առնելով այս գործելավոճի շարունակականությունը, ես այսօր ցանկանում եմ ինձ հատուկ ոճով, ուղիղ, անկեղծ, պարզ խոսել ձեզ հետ և ներկայացնել իրերի ամբողջ հերթականությունը և այն, ինչ իրականում կատարվում է Էջմիածնում, նաև ներկայացնելով ձեզ, թե ով է կանգնած այս ամենի ետևում։ Նախ սկզբնական հատվածում այս ուղիղ եթերի ես ցանկանում եմ անդրադառնալ այն ստերին, որով փորձ է արվում լցնել շարքային քաղաքացիների ուղեղը սոցիալական ցանցերով, պատերի տակ բամբասելով և որի նպատակը մեկն է ապակողմնորոշելու ձեզ դարձնելու գործիք իրենց արշավի և ոչ ազնիվ նպատակների իրականացման մեջ։ Այսպես, վերջին շրջանում ներկայացվում է, թե իբր ես կապված եմ Մանվել Գրիգորյանի ընտանիքի հետ։ Այս ամենը ինձ համար այնքան ծիծաղելի է, որ շատ էի մտածում, արդյոք պետք է լուրջ դեմքով սրան արձագանքել, որովհետև ես հավաստիացնում եմ, հայտարարում եմ, որ ես երբևէ անգամ չեմ տեսել ոչ Մանվել Գրիգորյանին, ոչ Նազիկ Ամիրյանին, անգամ լինելով Էջմիածնեցի, երբևէ չեմ հանդիպել նախկին քաղաքապետին։ Ես նորից եմ կրկնում այս ընտանիքի հետ, ես երբևէ որևէ շփում չեմ ունեցել։ Սրանք պարզապես ստահոտ տեղեկություններ են, որոնց նպատակը հաշվի առնելով ձեր վերաբերմունքը և ձեր այս գայական նյարդային վերաբերմունքը Մանվել Գրիգորյանի անձի և նրա ընտանիքի հանդեպ, օգտագործել ինձ սևացնելու, ձեզ ապակողմնորոշելու և տարբեր նպատակներ իրագործելու համար։ Հիմա ներկայացնեմ մի քանի փաստ։ Երբ դեռ ժամանակավոր պաշտոնակատար էի և դեռ չէի ընտրվել Էջմիածնի քաղաքապետ, իմ նախաձեռնությամբ Էջմիածնի ավագանին Մանվել Գրիգորյանին զրկեց Էջմիածնի պատվավոր քաղաքացու կոչումից։ Մենք ունենք բազմաթիվ դատական գործեր Մանվել Գրիգորյանի ընտանիքի, նրա մերձավոր շրջապատի դեմ։ Օրինակ, աշխատանքից ազատվել է Մանվել Գրիգորյանի կնոջ ընկերուհին, որը այսօր դատական հայց է ներկայացրել Էջմիածնի քաղաքապետարանի դեմ և դեռ դատական գործն ընթանում է։ Էջմիածնի ավագանին քաղաքապետարանը որոշում է կայացրել Միջուրին և Սպանդարյան փողոցների խաչմերուկում տեղակայված Մանվել Գրիգորյանի փեսային պատկանող ավտոլվացման կետը ապամոնտաժելու, նախ համայնքի սեփականություն ճանաչելու, այնուհետև քաղաքապետի որոշմամբ այդ ապօրինի կառույցը ապամոնտաժելու ուղղությամբ։ Այս պահին գործը գտնվում է դատարանում, քանի որ Մանվել Գրիգորյանի փեսայի ընտանիքի կողմից այդ որոշումը բողոքարկվել է դատարան։ Մենք ցանկանում ենք տեղեկացնել, որ մեկատյանում արդեն հաղթող են դուրս եկել, սակայն գործը բողոքարկվել է հակառակ կողմից, մյուս պատասխանող կողմից, գնենք հայցվոր կողմից, բողոքարկվել է վերաքնիչ դատարան, սպասում ենք գործի հետագա ընթացքին։ Կրկնում եմ, այս որոշումը վերաբերում է Մանվել Գրիգորյանի փեսային պատկանող ապօրինի կառուցված ավտոլվացման կետին։ Մյուս դատական գործը, որ կարող եմ ներկայացնել, քաղաքապետարանի դիմացի հատվածում Մանվել Գրիգորյանի մերձավորների կողմից վարձակալած տարածքի մասին է, որի վրա գտնվում է Մանվել Գրիգորյանին պատկանող սրճարանը։ Այս տարածքը քաղաքին հետ բերելու համար հայցադիմում է ներկայացվել դատարան և գործի քննությունը նշանակվել է այս տարվա ամռանը։ Եթե ես Մանվել Գրիգորյանի ընտանիքի հետ լինեի որևէ կապի մեջ,
համ կարծում եմ դրամաբանական է, որ այս գործերը չեն լինի։ Բացի այդ, նույն այդ սրճարան չայցելելու անցած տարի մարած կոչի պատճառով Մանվել Գրիգորյանի մերձավորները դիմել են դատարան, ինձ մեղադրելով վիրավորանքի, իրենց պատիվն ու արժանապատվությունը վնասելու և գործարար համբավը վնասելու համար, որի վերաբերյալ դատական նիստը ևս նշանակված է։ Օրինակները բազմաթիվ են, պարզապես ձեզ համար այդ ամենը տեսանելի չէ, բայց դա չի նշանակում, որ Էջքանցնի քաղաքապետարանը այդ ընտանիքին պատկանող գույքերը հետ բերելու իր իրավասության սահմաններում իհարկե գործընթացներ չի սկսել։ Բացի այդ, կարծում եմ բոլորը տեղյակ եք, որ Ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքը բռնագանձելու մասին օրենքը վերջերս են ընդունվել, և այս օրենքի ընդունումից հետո նոր մեզ համար հնարավորություններ են բացվում տարբեր տարիների, տարբեր Ապօրինի ճանապարհներով ձեռք բերված գույքը բռնագանձելու և քաղաքին վերադարձնելու համար։ Մյուս սուտը, որ նետվում է, և այս հանգամանքը օգտագործելով փորձ է արվում ինձ ներկայացնել որպես Մամել Գրիգորյանի հետ փոխկապակցված մարդ, այն է, որ Մամել Գրիգորյանի որդու ընկերոջ հոր Աձեին տրվել է գազալցակայան կառուցելու ճարտարապետահատակագծային առաջադրանք, կրկնում եմ, առաջադրանք, ոչինչ թույլտվություն, և փորձ է արվում ձեզ ներկայացնել այնպես, թե իբր տրամադրվել են այդ անձին տարածքներ քաղաքից, որպիսի նա գազալցակայան կառուցի։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ քաղաքապետարանի կողմից տվյալ Աձեին որևէ հողահատկացում չի իրականացվել, Աձեն հողը ձեռք է բերել մասնավորից, և քաղաքապետարան դիմել է գազալցակայան կառուցելու թույլտվություն ստանալու համար։ Ես մի քանի օր առաջ այդ պարզաբանումը ներկայացրել էի, բայց նորից անհրաժեշտ եմ համարում կրկնել, որ դեռևս առաջադրանքը շինթույլտվություն չէ, շինթույլտվություն տալու համար անհրաժեշտ են մի քանի ընկերատեսչությունների համաձայնություններ, և շատ հնարավոր է, որ ընկերատեսչությունների կողմից համաձայնությունը չգա և այդ գազալցակայանը չկառուցվի։ Այսինքն, մեկ բաժակ ջրում փոթորիկ սարքելու համար սադրիչները դիմում են այդ մանիպուլատիվ միջոցներով ցույց տալու համար, թե իբր ես փոխկապակցված եմ Մամվել Գրիգորյանի ընտանիքի հետ։ Ես նորից եմ կրկնում, դա սուտ է, լկտի սուտ, ես երբևէ այդ ընտանիքի որևէ անդամի չեմ տեսել, տեսնելու ցանկություն չունեմ և հուսով եմ առիթներ չեմ ունենա։ Մյուս սուտը, որ տևական ժամանակ փորձ է արվում ներկայացնել, այն է, թե իբր ես նույն ավականու անդամի հորը հանձնել եմ քաղաքի ասֆալտապատումը։ Սա ևս շատ ծաղելի մեղադրանք է, որովհետև նույն այդ ակտիվիստները շատ լավ գիտեն քաղաքապետի որոշումները կամ քաղաքապետարանի որոշումները գտնելու ճանապարհները, և այդ մարդիկ պարզապես կարող էին ձեռք բերել որոշումը, որով երևում է, որ այս պահին Էջմիածնում ճանապարհների մասնակին օրոքում իրականացնում է ավտոճանապարհային մեքենաներ ՓԲՆ, որի տնօրենը Ոմն Ավաքյան ազգանունով մեկն է, ում ես չեմ ճանաչում, որը պարզապես առաջարկել է Էժանգին այս ասֆալտապատող ընկերությունը որևէ կապ չունի Մամվել Գրիգորյանի հետ։ Ես առհասարակ ինչքան գիտեմ, Մամվել Գրիգորյանի պատկանող ասֆալտապատման գործարանը չի աշխատում, և այս ընկերության ասֆալտի գործարանը գտնվում է Աշտարակ քաղաքում։ Գիտեք, փորձ է արվում պարզապես ինչ-որ ստեր նետելով, պատերի տակ բամբասելով տպավորություն ստեղծել ինչ-որ երևույթի մասին, որը պարզապես գոյություն չունի։ Չկա որևէ մեկը, ով կարող է անգամ մոտ, անգամ մի փոքր ապացույց ներկայացնել այն մասին, որ ես կապված եմ այդ ընտանիքի հետ, առավել ևս, որ ես այդ ընտանիքի օգտին որևէ որոշում եմ կայացնում։ Այնուհետև սադրիչները շահարկում են այն փաստը, որ այսօր
ես աշխատում եմ նախկին ավականու հետ։ Այդ մարդիկ այնքան են խորացել կամ այնքան տգետ են, որ անգամ չեն կարդում տեղական ինքնակառավարման մասին օրենքը, որը հստակ ասում է, որ ընտրված ավականին լուծելու, արձակելու որևէ լիազորություն քաղաքապետը չունի։ Նորից եմ կրկնում, քաղաքապետը ընտրված ավականին արձակելու որևէ իրավասություն, լիազորություն չունի։ Բացի այդ, այսօր Էջմիածնի ավականին ներկայացնում է Էջմիածնի ընտրողներին, թե ինչ դրդապատճառներից ելնելով է ժամանակին Էջմիածնեցին ընտրել այդ ավականու անդամներին, ես քննել չեմ կարող։ Դա յուրաքանչյուրի անձնական ընտրությունն է, և այդ ընտրությունը վերահաստատելու հնարավորություն Էջմիածնեցին կունենա մյուս տարի, 2021 թվական, ավականու հերթական ընտրությունների ժամանակ։ Մինչ այդ, ցանկացած քաղաքապետ, կլինեի դա ես, թե մեկ այլ անձ, աշխատելու էր ավականու այդ կազմի հետ և ձևավորելու էր քաղաքային իշխանություն, քաղաքային խնդիրները լուծելու և բոլոր աշխատանքներն իրականացնելու համար։ Բացի այդ, Էջմիածնի ավականին այսօր տրամադրված է գործընկերային, ավականու անդամները դեռևս անցած տարի իրենց անձնական միջոցներով վերանորոգեցին մանկապարտեզ։ Այսօր ավականու անդամներից իրենց անձնական միջոցներով վերանորոգում են դպրոցի մի կոմպյուտերային կաբինետ և այսպես շարունակ։ Ինչ է արել այդ ավականին, որը պետք է առաջացնեն իմ զայրույթը, կամ ինչ կշահեր քաղաքը, եթե քաղաքապետը և ավականին գնային արճակատման։ Ոչինչ, որովհետև ավականին կարող էր չհաստատել քաղաքի բյուջեն, ավականին կարող էր խնդիրներ ստեղծել քաղաքի կառավարման գործում, և վերջապես ավականու ցանկացած անդամ ունի ընտրող, ունի ընտանիք, ունի շրջապատ, որը մենք փորձում ենք ծառայեցնել ի բարօրություն քաղաքի և իշա բոլորիս։ Այնպես որ այս էժան մանիպուլյացիան ևս արվում է պարզապես ֆոն ստեղծելու համար, թե իբր ես համագործակցում եմ նախկինների մանվելասեյրանական ավականու հետ։ Ես մերժում եմ պիտակավորումները, ես պարզապես խոսում եմ փաստերի լեզվով։ Կա ավականի, կա քաղաքապետ, կա քաղաք, որի մասին պետք է մտածել, մտահոգ լինել և հանուն որի պետք է աշխատել։ Բացի այդ, այլ քաղաքներում ևս, որտեղ հեղափոխությունից հետո նախկին քաղաքապետերը հրաժարական են տվել, ընտրվել է նոր քաղաքապետ և շարունակում է աշխատել նախկին ավականու կազմի հետ։ Կարծես թե այդ քաղաքներում տվյալ քաղաքապետերին նախկին ռեժիմի հետ աշխատելու համար որևէ մեկը չի մեղադրում։ Ինչով է առանձնահատուկ Էջմիածնի դեպքը։ Ես կարող եմ հստակորեն ասել, որտեղ Էջմիածնում կան սադրիչներ, Էջմիածնում կան ուժեր, որոնք ցանկանում են շեղել մեզ մեր ամենօրյա աշխատանքից, ովքեր ցանկանում են ֆոն ստեղծել ձեզ, տրամադրել քաղաքապետարանի և քաղաքապետի դեմ։ Ես ցանկանում եմ վստահաբար ասել, որ չի ստացվել։ Մյուս սուտը, որ շրջանառվում է, այն է, փորձում եմ հիշել շատ են, իբր օրինակ Վրան Կոստանյան փողոցի վրա կանաչապատ հատվածում տրվել է շինարարական թույլտվություն։ Ցանկանում եմ նշել, որ այդ տարածքում շին թույլտվություն տալու համար հրավիրվել է հանրային քննարկում, որին մասնակցել են շենքի բնակիչները, և հաշվի առնելով շենքի բնակիչների ցանկությունը, մտահոգությունները, որևէ շինարարական թույլտվություն չի տրվել այդ տարածքում շինարարություն սկսելու համար։ Եվս մեկ անգամ պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ Վրան Կոստանյան փողոցի 4/55 հասցեում շենք կառուցելու թույլտվություն, շինություն կառուցելու թույլտվություն որևէ մեկի չի տրվել։ Պարզապես ոմանք շրջում են քաղաքում և օգտվելով բնակիչների նյարդային վիճակից, հաշվի առնելով այն, որ բնակիչները շատ սրտացավությամբ են մոտենում իրենց բակին և բակի կանաչապատ հատվածին, մոլորեցնելով նրանց, հայտարություններ արվում, թե իբր այդտեղ քաղաքապետարան շինարարություն է թույլ տվել։
Սիրելի բնակիչներ, հայտարարում եմ ձեզ, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Այս ակցիան, այս արշավը հատուկ սկսվել է այն ժամանակ, երբ մեր երկիրը կանգնած է համավարակի մղձավանջի առջև։ Երբ մարդկանց նյարդերը լարված են, երբ տնտեսությունը վնասներ է կրում և երբ մարդկանց մանիպուլացնելը ըստ իրենց հեշտ է, և հենց այս պայմաններում խաղում են մարդկանց զգայարանների և մարդկանց նյարդերի հետ։ Սիրելի Էջմիածնեցիներ, ցանկանում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս մեկ ամիս առաջ քաղաքը իր ամբողջ ուժերով պայքարում էր համավարակի դեմ։ Դուք բոլորդ ականատես եղաք, որ չեմ վախենա այս հայտարարությունը անել, թերևս ամենա օպերատիվ և ամենա կազմակերպված աշխատող համայնքը այդ օրերին Էջմիածնի քաղաքապետարանն էր։ Երբ դեռ երկրում չէր հայտարարվել արտակարգ դրություն, մենք ամբողջ ծավալով իրականացնում էինք ախտահանման աշխատանքներ փողոցների, մայթերի, կանգառների, շքամուտքերի, միջև այսօր, եթե ունենում եք որևէ վարակագրի կամ կոնտակտավորի իզոլացման դեպք, քաղաքապետարանի աշխատակիցները ախտահանում են տվյալ մուտքերը և անում են այն ամենը, ինչ հնարավոր է համավարակի տարածումը կանխելու գործում։ Էջմիածնի քաղաքապետարանը ամեն ինչով կանգնել է բուժաշխատողների կողքին, բաժանելով դիմակներ, պաշտպանիչ, ձեռնոցներ, արտահագուստ, բոլոր իզոլացման դեպքերի համար անխտիր, անգամ ոչ Էջմիածնի բնակիչներին վերաբերող տրամադրել է տրանսպորտային միջոցներ, վարորդ, վառելիք, որպիսի միասնական ուժերով կարողանանք պայքարել այս մարտահրավերի առջև հետ, որ կանգնած է մեր քաղաքի, մեր երկրի առջև։ Բայց այսօր կարծես թե մենք մոռանում ենք ինչ դժվար ժամանակներ էին և միանգամից պահանջում ենք քաղաքում առկա բոլոր խնդիրների լուծում։ Ես ձեզ ցանկանում եմ հիշեցնել, որ համավարակի ընթացքում, արտակարգ դրության ընթացքում կարելի է ասել պարալիզացվել է ամբողջ տնտեսությունը, շինարարական աշխատանքները և հիմա նոր վերականգնման և բնականոն կյանքին վերադարձի ժամանակաշրջան ենք թևակողել։ Եվ այս փուլում մենք ամբողջ ծավալով լծվել ենք և լծվելու ենք աշխատանքի։ Շատ է մատնացույց արվում որպես իբր դժգոհություն, ճանապարհների վիճակը, առաջացած փոսերի վիճակը, ջրավազանների, լճերի վիճակը, որը մեր քաղաքի մշտական պրոբլեմներից է, բայց խնդրում եմ, եկեք լինենք ողջամիտ։ Այս տարի գարնանը աննախադեպ քանակությամբ տեղումներ են ունեցել և կարելի է ասել անդադար անձրև է տեղացել։ Մենք այս ընթացքում պետք է կազմակերպեինք մրցույթներ, պետք է լինեին մրցույթի հաղթողներ, կնքվեին պայմանագրեր, որից հետո նոր, եղանակային պայմանների կարգավորումից հետո հնարավոր կլիներ աշխատանքներ իրականացնել։ Փառք Աստծո, կարծես թե այսօրվանից եղանակը կարգավորվում է և դուք կտեսնեք, որ ինչպես ցանկացած տարի, այս տարի ևս մենք ամբողջ ծավալով քաղաքի բնականոն աշխատանքը կիրականացնենք, ավելի լայնածավալ աշխատանքներ ասֆալտապատման, մայթերի բարեկարգման, լուսավորության, կանաչապատման կիրականացնենք։ Այս տարի սուբվենցիոն ծրագրով նախատեսվում է վերանորոգել, ամբողջությամբ հիմնանորոգել Կամո փողոցը, Սպանդարյան փողոցը, Ֆրանկոստանյան փողոցի մայթերը, Վազգեն առաջին փողոցի մայթերը, որի մասին մենք անցած տարի հայտարարել ենք և մեր խոստմանը մնում ենք հավատարի։ Այս ծանրագույն պայմաններում քաղաքը կարողանում է շուրջ 200 միլիոնի համաֆինանսավորմամբ իրականացնել այս լայնածավալ աշխատանքները։ Ավելին, մենք մեծ մուտքեր ենք սպասում և հավատացնում եմ, որ այս տարի ձեզ սպասում են հաճելի անակնկալներ և վստահաբար մի քանի ամիս հետո դուք այս բոլոր խոսքերի արդյունքը արդեն կտեսնեք և այն ժամանակ նոր կխոսենք քաղաքապետարանի կատարած աշխատանքի մասին։ Առհասարակ միշտ ավելի երևում են աշխատանքները տարածում։
23 ընդհատվեց եւ տասնամյակներ են պետք այս բյուջեյով քաղաքը ոտքի հանելու համար։ Բայց մենք անում ենք ամենը, ամեն կոպեկը նպատակային ծախսելու, հնարավորինս մուտքեր բյուջե ապահովելու եւ այդ բոլոր մուտքերը ծրագրերի տեսքով քաղաքում ներդնելու համար։ Համբերեք մի քանի ամիս եւ կտեսնեք լայնածավալ աշխատանքներ անգամ այս բարդ համավարակի պատճառով, կարելի է ասել արդեն կործանված տարում։ Մեր աշխատանքներում ոչինչ չի փոխվելու, ավելին դրանք կլինեն ավելի շատ, քան անցած տարիին։ Ծայրամասային փողոցներ եւս կայցել ենք, կփորձենք այդտեղ եւս բարեկարգման աշխատանքներ իրականացնել, բայց իրականացվող աշխատանքների մասին մենք կխոսենք արդեն առաջիկայում, այլ հնարավորություններ վստահ եմ կստեղծվեն։ Այսօրվա ուղիղ եթերի իմաստը ըստ էության բացահայտումն է, որը ես խոստացել էի, եւ այս իրավիճակի, այսպես ասած, մեղավորների ներկայացումը ձեզ։ Ես արդեն խոսեցի այն մասին, թե ինչ անհիմն եւ ծիծաղելի են այն մեղադրանքները, թե ես կապ ունեմ գեներալ Մամվել Գրիգորյանի ընտանիքի հետ, եւ հիմա կանդրադառնամ նրան, թե ինչ է իրականում արվում եւ ով է կանգնած այս ամենի հետեւում։ Ձեզ ցանկանում եմ ներկայացնել մի քանի փաստ։ 2019 թվականին Արտուր Ասատրյանի կնոջ հոր, այսինքն աներոջը պատկանող Վարելահողի վրա մեկնարկել է Ապուրինի ինքնական շինարարություն։ Բոլորը դա գիտեք որպես Արտուր Ասատրյանի պատկանող տուն, բայց ցեփականությունը հաշվառված է նրա աներոջ անունով, եւ դրա վրա անցած տարի մեկնարկել է ինքնական Ապուրինի այսպիսով շինարարություն։ Քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցները արձանագրել են շինարարությունը եւ ինչպես սահմանված է օրենքով կազմել են արձանագրություն, դրան հետևել է վարչական վարույթ, որին ներկայացել է կառուցապատողը, որևէ բան չի առարկել, ստորագրել է արձանագրության տակ եւ անգամ վճարել է 200,000 տուգանքը, չի վիճարկվել այդ որոշումը։ Դրանից հետո, երբ արդեն արկա էր ինքնական շինարարություն, թե Փարիզ, թե ներսի շինություններ, քաղաքապետանը ներկայացվել զրոյից, այսինքն պատկերավոր ասած դատարկ հողի վրա շինթույլտվություն ստանալու համար դիմում հայտ։ Այսօր քաղաքապետանի էջում մենք հրապարակել ենք դիմումը, հայտը, որից երևում է, որ ներկայացված դիմում հայտը վերաբերել է այդ վարելահողի վրա խոշոր եւ մանր եղջերավոր անասունների կոմ, այնուհետեւ երկրորդ դիմումով չորանոց կառուցելու դիմում հայտ։ Սիրելի աշխատացիներ, վարելահողի վրա շինարարություն անել չի թույլատրվում։ Ավելին, արդեն արկա շինարարական աշխատանքների պարագայում քաղաքապետարանը իրավունք չունի շինթույլտվություն տրամադրելու։ Այն բոլոր օգտատերերին, ովքեր հիմա գրում են իբր սուտ եմ խոսում, խնդրում եմ պարզապես մի գրառում ներքև տեսնել այդ դիմումները եւ տեսնել, թե ինչ դիմումներ են ներկայացվել Էջմիածնին քաղաքապետարան։ Մենք պարզաբանել ենք, որ քանի որ արկա է արդեն արկային շինություններ, ապա պետք է գնանք այլ ինքնակամ շինությունների օրինականացման ճանապարով, որին եւս քաղաքապետանը չի առարկում եւ որի որպեսի գործընթացը սկսելու համար կառուցապատողի կողմից դիմում չի ներկայացվել։ Եթե դիմում ներկայացվի, այդ հողի նշանակությունը պետք է փոխվի։ Հողի նշանակությունը փոխում է միջգերատեսչական հանձնաժողովը, եւ դրա համար այդ գործը պետք է ուղարկվի միջգերատեսչական հանձնաժողով, եւ կառուցապատողը պետք է համայնքի բյուջե գումար վճարի։
Այս ամենից հետո կառուցապատողը չի դադարեցրել շինարարությունը եւ շարունակել է անտեսելով օրինական պահանջները շինարարական աշխատանքները։ Այս շաբաթ քաղաքապետարանի քաղաքաշինության եւ հողօգտագործման բաժնի աշխատակիցը հերթական շրջայցի շրջանակներում նորից այցելել է այդ տարածք, նկատելով, որ շինարարությունը շարունակվել է, կազմել է նոր արձանագրություն եւ դրան հետեւելու է վարչական բարույթը։ Այսինքն, սիրելի Էջմիածնեցիներ, տվյալ կառուցապատողը շրջանցում է օրենքը, ցանկանում է, որպեսզի մենք ինքներս օրենքը շրջանցելով եւ խախտելով տանք շինարարական թույլտվություն այն պայմաններում, երբ այս գործը պետք է գնա ինքնական շինարարության օրինականացման ճանապարհով, եւ դրանով քաղաքի բյուջե պետք է վճարվի 36 միլիոն դրամ։ Ես չեմ կարող եւ առհասարակ պետական պաշտոնյան այսօր չի կարող այդ ծավալի վնաս հասցնել բյուջեին, ձևացնելով, թե ինքնական շինություններ առկա չեն եւ շինարարության օրինականացման գործընթացով չգնալով։ Այս պահին, երբ ամեն դրամը կարևոր է քաղաքի բյուջեի համար, երբ ամեն դրամը պետք է ծախսվի մանկապարտեզի, ճանապարհի կառուցման համար, փորձ է արվում շրջանցելով օրենքը կամ փորձելով խուսափել վճարումից առաջ տանել այդ կառուցապատման գործը։ Եվ այն ժամանակ, երբ մենք հստակ մեր գործողություններով ցույց տվեցինք, որ դա չի հաջողվելու, սկսվեց այս կեղտոտ գործընթացը, այս կեղտոտ արշավը իմ դեմ։ Այնպես որ ես հայտարարում եմ, որ այս ամենը սկսվել է եւ շարունակվում է Արտուր Ասատրյանի կամ ինչպես շատերը գիտեք, Դոն Պիպոյի հանձնարարությամբ, Դոն Պիպոյի թողտվությամբ եւ հստակ ցուցումներով։ Այդ մարդը նեղսրտել է, որ քաղաքապետը հանդգնել է չկատարել իր քմահաճույքը եւ վարձու ակտիվիստներով Facebook-յան հարթակներում պատերի տակ փողոցում ինձ սևացնելու, զրպարտելու գործելավոճ է որդեգրել։ Հարգելի պարոն Ասատրյան, միգուցե դուք ձեր շրջապատել եք մարդկանցով, ովքեր ձեզ հավատացնում են, որ դուք ամենակարող եք Էջմիածնում, նրանցից շատերը սնվում են ձեզնից, կամ պարզապես խնդիր չունենալու համար ձեզ հետ հայտարում են, որ դա այդպես է։ Հավատացնում եմ ձեզ, որ Էջմիածնի քաղաքապետը չի կարող լինել ձեր կամակատարը, Էջմիածնի քաղաքապետը չի կարող ձեզ վերդասել այլ Էջմիածնեցիներից եւ որ ամենակարևորն է վերդասել օրենքից։ Ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել մի քանի թիվ։ 2018 թվականին տրվել է 85 շինթույլտվություն։ 2019 թվականին տրվել է 162 շինթույլտվություն։ Որևէ մեկի հետ, եթե պահանջը եղել է օրինական, նման խնդիր չի առաջացել։ Այդ ինչպես եղավ, որ խնդիրը առաջանում է միշտ ձեզ հետ, եւ այդ ինչպես եղավ, որ դուք ինքներդ օրենք խախտելով եւ ձեզ վեր դասելով բոլոր կանոններից ինքներդ ընդունում եք զոհի կերպար եւ ներկայացնում իբր քաղաքապետը ձեր նկատմամբ ունի կանխակալ վերաբերմունք։ Հարգելիս, դուք ինձ համար Էջմիածնի շարքային քաղաքացի եք, որևէ մեկից ոչ առավել, բայց վստահաբար նաև որևէ մեկից ոչ պակաս։ Մենք բազմաթիվ գործարարների հասարակ մարդկանց համար ստեղծել ենք բոլոր պայմանները, որպեսզի այսօր Էջմիածնում այս ծավալներով շինարարություն իրականացվի։ 162 շինթույլտվություն մեկ տարում, դա ավել է, քան նախկին քաղաքապետի կողմից տրված մի քանի տարվա շինթույլտվությունները միասին վերցրած։ Ես նորից եմ կրկնում, դուք անում եք ամեն ինչ ապօրինի,
ստեղծում իրավիճակ, որպիսի քաղաքապետարանը արձագանքի դրան, եւ այնուհետեւ ամբողջ Էջմիածնին հայտարարում մարդկանց մոլորեցնու, որ ձեր հանդեպ կա կանխակալ վերաբերմունք։ Նորից եմ կրկնում, դուք շարքային քաղաքացի եք, իսկ քաղաքացիների նկատմամբ մենք որևէ կանխակալ վերաբերմունք չունենք։ Այս ամենից հետո այսօր 3 շաբաթ կիրակի օրերի ընթացքում ձեր հոր անունով հաշվառված մեկ այլ սեփականությունում Արարատյան փողոցի վրա մայրաթորի դեմ դիմաց նորից առանց թույլտվության բացահայտ արհամարանքով դուք առանց թույլտվության շինարարություն եք իրականացնում եւ մենք այո այսօր եւս դա արձանագրել ենք եւ եթե դուք ունենայիք 10 սեփականություն որի վրա կկառուցեիք 10 ապօրինի շինություն այդ բոլորը արձանագրվելու է եւ դրա հետևանքները դուք պետք է կրեիք եղեք ազնիվ եղեք ուղիղ եւ պարզապես վարձու լրատվականների վարձու ակտիվիստների միջոցով ինձ սևացնելու փոխարեն եկեք բոլորի նման ստացեք թույլտվություն եւ արեք այն ինչ ցանկանում եք այն ինչ օրենքով է այս ընթացքում բազմաթիվ գործարարներ բազմաթիվ հարգված Էջմիածնեցիներ դիմել են քաղաքապետարան անխոչնդոտ եթե եղել է օրինական դիմումը ստացել են թույլտվություններ դուք որևէ մեկից առավել չեք եւ առնվազն անազնիվ է բոլոր այդ հասարակ Էջմիածնեցիների կամ ծանրակշիռ գործարարների նկատմամբ որ դուք պետք է լինեք իրանցից առավել եւ հենց դուք պետք է ձեր կմահաճիկով որտեղ ինչ ուզեք կառուցեք նորից եմ կրկնում մենք ձեզ համար խոչընդոտ չենք ստեղծել չենք պատրաստվում ստեղծել ամեն ինչ հրահրում եք դուք իրավիճակը այսպես ստեղծում եք դուք որպիսի հետո վերկենակ եւ Էջմիածնում հայտարարեք կամ լրատվականներին ընդ որում հրապարակ AM-ի նման լրատվականին հայտարարեք թե քաղաքապետը չունի ձեզ հետ եւ ցանկանում է խոչընդոտել ձեր ներդրումներին իդեպ ներդրումների մասին մի հաղորդման շրջանակում դուք հայտարարել եք թե այդ տարածքում ցանկանում եք կառուցել թանգարաններ ռեստորաններ այգիներ այսօր մենք հրապարակել ենք եւ այս ուղի եթերի ընթացքում ես մեկ անգամ արդեն ասացի որ քաղաքապետարան ներկայացվել է անասնագոմ եւ չորանոց կառուցելու մասին դիմում հայտ այդ փաստը անհերքելի է դա հրապարակված է եւ մեր համակարգից տեղեկատվական որևէ տեղ վերանալ չի կարող հիմա ասեք ու՞մ եք դուք խափում քաղաքապետարանի թե Էջմիածնեցուն երբ հայտարարում եք թե նրանց համար թանգարան եք կառուցում Եվ այս գործելավոճը դուք որթեգրել եք վաղուց։ Նույն գործելավոճը եղել է այն ժամանակ, երբ դուք հավաքեցիք տարբեր մարդկանց եւ ներկայացրիք քաղաքապետարի դիմացի այգում գեղեցիկ շինություններ կառուցելու մակետ։ Ձեր կողմից ուղարկված Սուրհանդակը, ով այսօր լայվեր է անում եւ սպառնում քաղաքապետի դեմ ակցիաներ անել, այստեղ այս աշխատասենյակում նստած ասաց դրա մասին, որին ի պատասխան ես ընդամենը ասացի, որ այդ տարածքները քաղաքի սեփականությունը այս պահին չեն, բայց այն բանից հետո, երբ դրանք վերադարձվեն քաղաքին, հնարավոր կլինի քննարկել օրինագի այդ նախագիծը։ Դրանից հետո, ավելի դրանից արդեն այդ պրոցեսը ընթացքում է, ինչպես ես ասացի, մենք դիմել ենք դատարան, որպեսզի Մամվել Գրիգորյանի պատկանող ընկերության հետ կամ նրա հետ ավելի ճիշտ փոխկապակցված անձի հետ վարձակալության պայմանագիրը դադարեցվի եւ այն բանից հետո երբ տարածքը վերադառնացվեր քաղաքին հնարավոր կլիներ քննարկել այդ նախագիծը ավելին մի քանի անգամ տարբեր խողովակներով ցեզ հասել է որ ես պատրաստ եմ քննարկել ցանկանում եմ քննարկել այդ նախագիծը եւ առհասարակ ձեր անելիքները եւ առաջարկել հնչել
ներկայացնել Էջմիածնի քաղաքապետարան զրուցելու քննարկելու համար։ Դուք մերժել եք այդ առաջարկը, ի պատասխան առաջարկ անելով, որ ես ինքս գամ ձեր տուն կամ հանդիպենք որևէ սրճարանում կամ ռեստորանում։ Պարոն Ասատրյան, Էջմիածնի քաղաքապետը չի վազելու ձեզ մոտ նախագիծ քննարկելու, ինչպես մնացած գործարարները, դուք պետք է գաք, նստեք եւ քաղաքապետի հետ քննարկեք նախագիծ, որ վերաբերում է ձեր քաղաքին, որովհետեւ քաղաքապետը ձեր կամակատարը չէ, որովհետեւ քաղաքապետը պետք է շարժվի օրենքով եւ քաղաքապետին դուք չեք կարող թելադրել ինչ անել։ Ես նորից եմ կրկնում, սիրելի Էջմիածնեցիներ, որ այն սուտը, որով երկար ժամանակ սնել է ձեզ Արտուր Ասատրյանը իր մերձավոր շրջապատով, թե իբր մենք ցանկանում ենք խոչընդոտել իրեն ներդրումներ անելու, իրականությանը չի համապատասխանում։ Մենք ցանկացած ներդրում քաղաքում փորձում ենք։ Ես ինքս փորձում եմ բոլոր հնարավոր ծրագրերը բերել Էջմիածին, բայց երբևէ նման գործելավոճ մեկ այլ հանձի կողմից չեմ տեսել։ Պարզապես այս մարդը ցանկանում է լինել Էջմիածնի ոչ ֆորմալ ղեկավարը, այս մարդը ցանկանում է, որպեսզի ինքը որոշի, ինչ պետք է անի քաղաքապետարանը, որպեսզի քաղաքապետը կնիքով վազի իր մոտ այս կամ այն ապօրինի շինարարությունը առանց համապատասխան վճարների օրինականացնելու, եւ այդ ամենը չստանալուց հետո դիմում է այսպիսի քայլերի։ Եվ առնվազն դիծաղելի է պնդել, թե Արտակ Սերգոյանը որևէ բան նախաձեռնում է առանց ձեր իմացության, առնվազն դիծաղելի է պնդել, թե Արտակ դուք այս process-ների հետ որևէ կապ չունեք, որովհետեւ ինֆորմացիաներ կան, թե ինչպես են անգամ սակարկվում այն գումարները, որի դիմաց այս ակցիաները իբր պետք է կազմակերպվեն, եւ բոլորը Էջմիածնում գիտեն, որ Արտակ Սերգոյանը առանց ձեր ուղիղ հանձնարարականի կամ առնվազն առանց ձեզ հետ համաձայնեցնելու որևէ բան չի անում։ Այդպես եղել է առնվազն 2018 թվականից հետո, եւ այսօր բոլորը գիտեն, որ Արտակ Սերգոյանը հանդիսանում է ձեր շուրթերը, ձեր լեզուն եւ այն, ինչ ցանկանում եք հայտարարել, ձեր փոխարեն անում է Արտակ Սերգոյանը։ Այդ մարդը ձեր հիմնադրամի տնօրենն է, եւ դա նշանակում է, որ նա կատարում է ձեր հանձնարարականները։ Էջմիածնեցին չի լինելու ստրուկ, Էջմիածնեցին մի բռնապետից ազատվելուց հետո չի լինելու մեկ այլ բռնապետի գերիշխանության ներքո։ Էջմիածնեցին ազատ է, եւ դուք չեք կարող թելադրել ձեր քմահաճույքը քաղաքապետին, քաղաքապետարանին եւ Էջմիածնեցուն։ Դուք այդ իրավունքը չունեք, դուք որևէ մեկից առավել չեք, եւ դուք մոլորության մեջ եք, եթե ձեզ թվում է, թե Էջմիածնեցին ցանկանում է ձեզ տեսնել որպես տերուտ իրական։ Որովհետեւ եթե պատկերացնենք, որ քաղաքապետը կլիներ մեկը, ով ձեր բոլոր քմահաճույքները կկատարեր, այդ դեպքում դուք որոշեիք, ում ինչ է կարելի Էջմիածնում, ով ինչ պետք է կառուցի Էջմիածնում եւ ում ինչ է թույլատրելի։ Մենք այդ ամենը տեսել ենք, եւ այդ ամենը մեկ այլ անձի դեմքով չի կրկնվելու։ Եթե դուք վստահ լինեիք ձեր ուժերի վրա, դուք ակտիվիստներ չեք բերի դրսից, Էջմիածնեցի կկանգնեն ձեր կողքին, եւ դուք ձեր դեմքով բաց ազնիվ, առանց հոդված պատվիրելու, առանց սրան նրա գումար տալով փողոց հանելու, կանեք ձեր գործը, կբարձրացնեք ձեր դժգոհությունը։ Դուք դա չեք անում։ Ի տարբերություն ձեզ, ես խոսում եմ ուղիղ, ես խոսում եմ անկեղծ, եւ ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այս ամենի հետևում կանգնած եք դուք, եւ եթե ձեզ թվում է դա չեն նկատում, դուք չարաչար սխալվում եք, ով չեր նկատում, հուսով եմ վստահ կլինի այս ուղիղ եթերից հետո։
Եվ այս ամենի ինչու՞, որովհետև որևէ մեկը հանդ գներ է կանխել ձեր ինքնական շինարարությունը։ Այսօր ես հանդիպում եմ ունեցել նաև ամենայն հայոց կաթողիկոսի հետ, ով ևս հայտնեց իր մտահոգությունը եկեղեցու պարսպի դիմաց հատուկ պահպանվող գոտում, որտեղ շինարարություն անելու համար անհրաժեշտ է մշակույթի նախարարության թույլ տվությունը, դուք վերջին մի քանի օրվա ընթացքում քանդման աշխատանքներ եք իրականացրել, ներքին հարդարման աշխատանքներ եք իրականացրել, դարձյալ ինքնական։ Հարգելի իշխանացիներ, քանի որ տուգանելու և ինքնական շինարարության թեման բացվեց, ես ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք հաճույք չենք ստանում որևէ մեկին տուգանելուց։ Վստահեցնում եմ ձեզ, պարզապես ապօրինի շինարարությունը կանխելն ու կասեցնելը քաղաքապետի ոչ թե իրավասությունը, այլ պարտականությունն է։ Քաղաքապետը պարտավոր է կանխել, կասեցնել ինքնական շինարարությունը, հակառակ դեպքում վրա են հասնում քրեորեն պատժելի հետևանքներ։ Մենք ունենք վառ օրինակ, այսօր Աբովյանի քաղաքապետը, քաղաքապետի դեմ հարուցված է քրեական գործ, այն պատճառով, որ ժամանակին նա ենթադրաբար չի կանխել ինքնական շինարարությունը կամ համապատասխան վարույթները չի արել։ Այնպես որ ձեզ խնդրում եմ բոլոր նախագծերով ներկայանալ քաղաքապետարան, անարգել ստանալ թույլ տվություն, դուք դրանով կազատվեք թե գլխացավանքից, թե այնուհետև օրինականացման համար վճարվելիք գումարներից։ Մեր աշխատանքը պարզ է, մենք աշխատում ենք բաց ճակատով և մենք խոսում ենք ուղիղ։ Ես նորից եմ կրկնում, այս ամենը պատերազմ է, ինչ որ մեկի անձնական, նեղանձնական ինքնասիրությունը իբր վիրավորելուց հետո սանձազերծված լկտի արշավ, որը ոչ միայն ուղված է քաղաքապետի, այլ յուրաքանչյուր Էջմիածնեցու դեմ։ Մի մարդ ցանկանում է ցույց տալ, թե ինքը վեր է բոլորից և իր նկատմամբ պետք է լինի առանձնահատուկ վերաբերմունք։ Այդպես չի լինելու, դուք որևէ գործարարից առավել չեք, որևէ մեկից ավելի արտոնյալ չեք, և որ ամենակարևորը, դուք վեր չեք օրենքից։ Քաղաքապետարանը ձեր կամակատարը և ձեր կմահաճիկները օրինականացնող, արձանագրող, սրբագրող հիմնարկ չէ, քաղաքապետարանը պարտավոր է գործել օրենքով, և ես խնդրում եմ չստեղծել իրավիճակ, որի ընթացքում քաղաքապետարանը պարտավոր է դիմել այնպիսի քայլերի, որը դուք հետո հմտորեն ձեզ բնորոշ զարտուղի ճանապարներով կներկայացնեք որպես ձեր հանդեպ հատուկ վատ վերաբերմունք։ Ես ձեզ հրավիրել եմ քաղաքապետարան, որը դուք մերժել եք, ես չեմ վազել ձեզ մոտ, ինչը հակասում է իմ սկզբունքներին։ Էջմիածնեցիները ամեն ինչ շատ լավ հասկանում են, բոլորն ամեն ինչ շատ լավ տեսնում են և խնդրում են դադարեցնել այս գործելավոճը։ Ձեր ֆեյքերի, կողմնակիցների միջոցով հնարավոր է այս ուղիղ եթերի տակ ևս պարզապես հայտարություններ արվեն, բայց իմ ամեն խոսքի տակ կա փաստ։ Փաստ է, որ դուք հայտարարել եք, թե կառուցում եք թանգարան, ներկայացրել եք անասնագոմի և չորանոցի դիմում հայտ, խափելով կամ Էջմիածնեցու կամ քաղաքապետարանին։ Փաստ է, որ երբ ներկայացրել եք դիմում հայտը, դուք արդեն իրականացրած եք եղել շինարարություն և վերջապես ցավոք եղել են դեպքեր, երբ այլ քաղաքացիներ ևս տուգանվել են ինքնական շինարարության համար և ստիպված են եղել օրինականացման գործընթացով առաջ շարժվել, իսկ դուք ցանկանում եք շրջանցել այդ գործընթաց, և երբ ձեզ դա չի հաջողվում, դուք մի քանի վարձու ակտիվիստի միջոցով ցանկանում եք ապակայունացնել, թունավորել մի ամբողջ քաղաքի մտնոլորտ։ Միգուցե շատերը ձեզ ուղիղ դա չասեն, միգուցե շատերը դա անգամ չընդունեն, և միգուցե շատերը ձեզ պաշտպանող մեկնաբանություններ անեն այստեղ, բայց այս խոսքը այդ մարդկանց ևս հասնելու է, շատերը մենակ տանը նստած մտորելու են, արդյոք իրենք ուզում են լինել, ապրել մի քաղաքում, որտեղ ինչ-որ մեկը պատերազմ է հայտարարում քաղաքապետարանին
որտեղ ինչ որ մեկը ուզում է լինել իրենցից արտոնյալ, երբ մարդիկ օրերով սպասում են թույլտվությունների եւ հանգիստ խղճով անում են շինարարություն կամ այլ ներդրումներ, իսկ մեկ այլ մարդ դեմոնստրատիվ կերպով արհամայելով բոլոր կանոնները եւ օրենքները անում է ապօրինի շինարարություն։ Եվ կանխելով այն, որ միգուցե դուք հայտարեք, թե այս ամենը սուտ է, եւ դուք այս ամենի հետ կապ չունեք, ես ցանկանում եմ հայտարարել, որ այս ինֆորմացիան ճշտված է, անգամ եթե ես դա չհայտարարեի, Էջմիածնի մեծ ամասնությունը տեսնում է, ինչ է կատարվում, եւ դուք թերագնահատում եք Էջմիածնի ժողովրդին, դուք նրանց ցանկանում եք հիմարի տեղ դնել, եթե կարծում եք, թե ամեն ինչ պարզ չէ եւ պարզ չէ, թե ով է կանգնած այս ամենի հետևում։ Դուք չեք հաշտվում այն դեպքի, այն իրականության հետ, որ քաղաքապետը չի կատարում ձեր հրահանգները։ Եվ չգիտեմ ինչ են ասում ձեզ ձեր շրջապատում, բայց բազմաթիվ են այն մարդիկ, ովքեր այս 1.5 տարվա ընթացքում մոտեցել են ինձ եւ ասել են՝ բառացիորեն ցիտում եմ, հալալ է քեզ, որ կարողանում ես դիմանալ այս ամենին, միգուցե քո փոխարեն մեկ այլ տղամարդ չկարողանար այս հեղինակությունների ավտարիտետների մեջ դիմանալ։ Ես դիմանում եմ, ավելի ճիշտ նման խնդիր չունեմ, ես կատարում եմ իմ աշխատանքը հանուն Էջմիածնեցու, եւ առնվազն իմ պաշտոնավարման ընթացքում ոչ դուք, ոչ որևէ մեկը, որևէ մեկից առավել չի լինելու։ Նաև հավատացնում եմ ձեզ, որ դուք որևէ մեկից պակաս չեք, այնպես որ դադարեցրեք այս ապատեղեկատվությունը, դուրս եկեք հալածվող զոհի կերպարից եւ պարզապես ընդունեք, որ դուք չեք ցանկանում գնալ ուղիղ ճանապարով, անընդհատ գնում եք զարտուղի ճանապարներով, եւ եթե ձեզ կանգնացնում են, դուք դիմում եք անազնիվ մեթոդների, կնոջ, աղջկա, նրա ընտանիքի հասցեին, ամենակեղտոտ մանիպուլյացիաներին, ամենազզվելի մեղադրանքներին, որոնք իդեպ չեն ապացուցվի երբեք այն պարզ պատճառով, որ իրականությանը չեն համապատասխանում։ Եթե 2 տարի քաղաքապետ աշխատած մարդու վրա դուք որևէ բան չեք գտել այս տիպի նրա հետևից ընկնելով ժողովրդի խոսքով ասած, եւ ձեր ունեցած միակ իբր փաստը այդ կեղծ եւ ծիծաղելի տեսանյութն էր, մեզ 90-ականները հիշեցնող, երբ մարդիկ էլեկտրաէներգիա են գողանում, ուրեմն ես կարող եմ բաց ճակատով ասել, որ 1.5 միլիարդ բյուջեն այնքան անթերի եմ տնորինել, որ այսօր ավելի լուրջ փաստ դուք իմ դեմ չունեք։ Իսկ այն ստահոտ, կեղծ, անհիմն հայտարությունները, որ անում են ձեր կողմից ծնվող վարձու Facebook-յան օգտատերերը այս կամ այն երկրից, բոլորը կարող են ներկայանալ իրավապահ մարմիններին եւ հայտարություն տալ։ Բայց ես վստահեցնում եմ, որ որևէ հայտարություն չի լինելու, որովհետեւ գրավոր հայտարարության դեպքում հայտարարություն տվող անձը զգուշացվում է սուտ մատնության հետևանքների համար եւ այն մասին, որ իրականությանը չհամապատասխանելու դեպքում այդ անձը ենթարկվելու է պատասխանատվության։ Տեսանյութի համար դեռ մեղավորները կպատժվեն, ինձ զրպարտելու համար դեռ մեղավորները կպատժվեն, իսկ դուք ձեր որթեգրած գործելավոճով որևէ բանի չեք հասնի, բացի քաղաքի մտնոլորտը թունավորելուց, բացի քաղաքը բնականոն ճանապարհից շեղվելուց եւ պարզապես անհիմն շոուներ կազմակերպելուց, ձեզ չի հաջողվելու լինել Էջմիածնի տիրակալը։ Էջմիածնի տիրակալը չեմ նաեւ ես։ Էջմիածնի տերը քաղաքացին է, քաղաքացու ընտրությունն է, եւ ես իմ պաշտոնավարման ամբողջ ընթացքում տեր եմ կանգնելու այդ քվեին, տեր եմ կանգնելու իմ լիազորությունների շրջանակներում օրինականությանը, որպեսզի որևէ մեկը իրեն վեր չդասի կողքինից։ Դուք ազնիվ չեք նաև ձեր շրջապատի հանդեպ եւ ձեր շրջապատող այն մարդկանց հանդեպ, ովքեր այսօր Նոր Հայաստանում ապրում են օրենքներով,
ովքեր համագործակցում են քաղաքապետարանի հետ եւ Էջմիածնում աննախադեպ քանակության շինարարություն անում։ Սիրելի Էջմիածնեցիներ, ես կարող եմ կանխատեսել, որ այս ուղիղ եթերից հետո մեզ, ես չեմ ասում ինձ, ես ասում եմ մեզ հայտարարված պատերազմը նոր թափ է ստանալու Արտակ Սերգոյանների միջոցով, ընդ որում այն Արտակ Սերգոյանի, ով 2017 թվականին ակտիվ սատարում էր Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, հանդիսանում էր վերջինիս վստահված անձը, մի այլ մոլերանդությամբ գովաբանում էր Կարեն Կարապետյանին, այն նույն Կարեն Կարապետյանին, ով այսօր կամ վերջին օրերին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանին ազատ արձակելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Եվ դեռ այդ մարդիկ են մեղադրում ինձ անհիմն ընդ որում նախկինների հետ որևէ կապի մեջ։ Առնվազն պետք է հիշողության կորստով տարապել, որպիսի ՀՀԿ-ական անցյալը մոռանալով հանդերձ մեկ այլ մարդու մեղադրել մի բանով, որի ապացույցը ոչ միայն չկա, որի ապացույցը անգամ ապացույցին մոտ որևէ փաստ պարզապես անհնար է գտնել։ Մամել Գրիգորյանի ընտանիքի հետ ես որևէ առնչություն չունեմ, ինչքան էլ դուք փորձեք այդ ամենը տարածել ժողովրդի մեջ, հաշվի առնելով այն վերաբերմունքը, որ ժողովուրդը ունի Մամվել Գրիգորյանի դեմ։ Դուք ինքներդ ցանկանում եք դառնալ Մամվել Գրիգորյանը նոր դեմքով, որովհետև բովանդակային առումով տարբերություն չկա, ով է որոշում քաղաքի ճակատագիրը միանձնյա, Մամվել Գրիգորյանը թե Դոն Պիպոն, բովանդակային առումով նույնն է, եթե քաղաքապետի գլխին կամ մեկը, ով ինքն է որոշումներ ընդունում, այդ դեպքում բրնապետը մնում է բրնապետ և դուք Մամվել Գրիգորյանից այս իմաստով որևէ բանով չեք տարբերվի։ Ես նման բան թույլ չեմ տալու։ Կարող եք շարունակել ձեր կեղծ ստերը, ես բոլորին չեմ արձագանքելու, ըստ անհրաժեշտության դրանք արձագանքի Էջմիածնի քաղաքապետարանի պաշտոնական էջը։ Այս լայվից հետո ես ձեր հետ պոլեմիկայի մեջ չեմ մտնելու, ու ես չեմ ներքաշվելու ձեր թելադրած խաղի կանոններով խաղի մեջ, որովհետև ես չեմ իջնելու այդ մակարդակի։ Ես գիտեմ մի բան, որ եթե ազնիվես, եթե արդարես, ապա ընդ որում քո խղճի առաջ եւ ժողովրդի առաջ, ապա փողը վարձու լրակտվականը չի կարող որևէ բան անել։ Շուտով կսկսենք քաղաքում մեծածավալ աշխատանքներ։ Պահանջատեր եւ դժգոհ ժողովուրդում դուք այսօր ցանկանում եք օգտագործել որպես գործիք կտեսնի աշխատանքը, եւ դուք մենակ կմնաք ձեր անձնական ամբիցիաների հետ։ Ամեն դեպքում այս ամենը ասելով հանդերձ եւ նորից կրկնելով հանդերձ, որ իմ անձի եւ ընտանիքի դեմ սանդազերծված այս լկտի արշավի պատվիրատուն դուք եք, ես որպես քաղաքապետ մի կողմ եմ դնում իմ անձնական էմոցիաները, եւ որպես իր քաղաքի համար մտահոգ քաղաքապետ մեկնում եմ ձեզ համագործակցության եւ գործընկերության ձեռք։ Եթե դուք իսկապես քաղաքում ներդրում եք ցանկանում, ապա դուք կընդունեք իմ առաջարկը, մենք կնստենք մի սեղանի շուրջ, կքննարկենք այն նախագծերը, որ դուք ունեք, եւ դրանից կշահի Էջմիածնեցին։ Ես մինչ այս դրա համար ստեղծել եմ նախադրյալներ։ Դուք ձեր քայլերով արել եք այնպես, որպիսի այդ ամենը չկայանա։ Այսօր կա հնարավորություն սխալը ուղղելու։ Եթե դուք մտահոգ եք Էջմիածնում ներդրումներով, աշխատատեղերով եւ քաղաքի բարգավաճմամբ, դուք կընդունեք գործընկեր, այլ ոչ թե կամակատար քաղաքապետի մեկնած ձեռքը, նրա առաջարկությունը դադարեցնել այս ամենը եւ գործել իշահ քաղաքի։ Եթե այս ամենը շարունակվեց, դրանից պարզ կլինի, որ դուք
առաջարկը չեք ընդունել եւ դուք միևնույնն է գնում եք քաղաքը բխտորելու, մթնոլորտը բխտորելու, քաղաքը ապակայունացնելու ճանապարով, որտեղ հաջողության չեք հասնելու։ Դրանով դուք ցույց կտաք, որ իրականում ձեզ չի հետաքրքրում ներդրում, չի հետաքրքրում քաղաքի բարգավաճում, դուք զբաղված եք ձեր նեղ անձնական ամբիցիաները առաջ բրդելով։ Հարգելի պարոն Ասատրյան, ինչպես ասում են, գնդակը ձեր դաշտում է, եւ շատ ակներև մի քանի ակտիվիստի պահվածքից կերևա, թե ինչպես եք վերաբերվում դուք այս առաջարկին, ինչքան եք մտահոգ եւ սրտացավ ձեր քաղաքի համար, եւ ինչքանով եք պատրաստ սեղմել ձեզ մեկնված գործընկերության ձեռքը։ Ես այսքան էի ցանկանում ձեզ ներկայացնել, հարգելի Էջմիածնեցիներ։ Ես սիրում եմ ձեզ, ես վստահ եմ, որ դուք շատ լավ հասկանում եք ամեն ինչ, ես վստահ եմ, որ դուք թույլ չեք տա, որպիսի որևէ մեկը դառնա քաղաքի տերը, դուք դրանից կուշտ եք եւ այդ ամենը այլևս չի կրկնվելու։ Ես խաղաղություն եմ մաղթում բոլորիդ, մնաք բարով եւ ամենակարևորը լինեք առողջ։ Լավ մնացեք։